Բարև ձեզ, Հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույցը այսօր իրավաբան, տեղեկատվական անվտանգության մասնագետ Դավիթ Սանդուղչյանի հետ է։ Բարև ձեզ, պարոն Սանդուղչյան, շնորհակալություն մեր հրավերին արձագանքելու համար։ Ձեզ հետ բնականաբար խոսելու ենք տեղեկատվական անվտանգությունից, իհարկե բազմաթիվ հարցեր կան, բայց նախ եթե կարելի է ձևակերպենք ինչ նշանակում տեղեկատվական անվտանգություն, համեցեք։ Տեղեկատվությունը այսօր դարձել է որոշակի արժեք։ Ոչ թե որոշակի, այլ բավական բարձր արժեք է այսօր։ Մեր բոլոր նյութական արժեքներին, այսինքն փողը, արշարժ գույքը, նաև ավելացրել տեղեկատվությունը։ Տեղեկատվությունը, որը որ վաճառվում է, որը որ գնվում է, որը ողսում են, և բնականաբար, երբ որ մենք ունենք ինչ-որ արժեքներ, առաջանում է այդ արժեքների պաշտպանության խնդիրը։ Իհարկե տեղեկատվական անվտանգությունը չափազանց կարևոր է, սակայն մեր այսօրվա զրույցն է տեղեկատվական առիթը, ինֆորմացիոն առիթը։ Օրինակ Pandora Papers անվանումը ստացած այդ փաստաթղթերի բացահայտումն, այսինքն իհարկե կարևոր է անվտանգ պահել տեղեկատվությունը, սակայն միայն այդ տեղեկատվությունը կոտրելով է հնարավոր հաճախ հասկանալ, թե աշխարհում պետությունների ղեկավարները կամ բարձրաստիճան անձիկ ինչ կոռուպցիոն գործարքների մեջ են։ Գիտեք ինչպես, եթե դա արժեք է, մենք խոսում ենք տեղեկատվության մասին որպես արժեք, եթե դա արժեք է, դա հետաքրքրում է և հանրությանը, որոշ չափով, դա կարող է հետաքրքիր լինի թշնամի պետությանը, հա, հակառակող պետությանը, երբ որ մենք գիտենք կան տեղեկատվական պատերազմեր այսօր, հա, այնտեղ ռուսական հակերները կոտրում են ամերիկյան սերվերները, ամերիկյան հակերներին փորձում ինչ-որ ձևով պաշտպանվել կամ հակակերպել, ընդդությունների վրա են ազդում, իհարկե չինական այդպես ասենք հակերային բանակը մշտապես փորձում է տեխնիկական ինչ-որ տեղեկատվություն, գյուտեր և տեխնոլոգիաներ ստանալ նահանգներում գտնվող ընկերություններից, այսինքն դա արժեք է, թե ինչպես կվարվի այս կամ այն կողմ, այո, որոշ չափով դա կարող է յոգուտ հանրությանը բացահայտել, կոտրել և ցանկացած տեղեկատվություն ունի արժեք։ Մենք այդպես ասենք, եկեք մենք վերացականք նայենք, թե գնահատական է, թե ինչքանով է ճիշտ, թե վատ այս կամ այն արտահոսքը, արդեն թողենք այդպես ասենք ձեզ լրագրողներին։ Որքանով է խոցելի Հայաստանի տեղեկատվական անվտանգային համակարգը ձեր կարծիքով։ Աշխարհում ընդհանրապես կան երկու տեսակի, ու հիմնական կա բազմաթիվ տեսակներ, բայց հիմնականում երկու տրենդ տեղեկատվական, նույն այդպես ասենք, վտանգների։ Առաջինը դա միջպետական, հա, այդ կոչվում է պետական հովանավորություն ունեցող խմբերը հակերային, որոնք որ կազմակերպում և ֆինանսավորվում են որոշ պետությունների կողմից, հա, մենք գիտենք, որ Ռուսաստանը բավականին, այդպես ասենք, կա ստվերային այդպես բանակ, հա, հակերների, որը որ գործում է իր շահպետությանը։ Եվ բնականաբար իրենք ցեղի հետ ինչ-որ փողեր են աշխատում։ Եվ կա Չինաստանում, մենք գիտենք, որ պետությունը հովանավորում է որոշ հակերային խմբերի ու բոլոր տեղերում գրեթե, ուղղակի իրենք ամենահայտնի և ամենազոր բանակներն են։ Դա առաջի տրենդն է երևի, ու երկրորդը դա այդպես կոչված կիբերշորթումները, հա, ransomware, cyber ransoms, ransomware-ը կոչվում ծրագրերը, այսինքն այն խմբերն են, որոնք որ կոտրում են կամ ավելի շուտ իրենք շատ անգամ գաղտնագրում են, հա, այդտեղ ինչ-որ վնասակար ծրագրի կամ կոդի միջոցով իրենք գաղտնագրում են ձեր արժեք ունեցող տեղեկատվությունը ու ձեզանից փող են պահանջում, որպեսզի ձեզ տան ապագաղտնագրման բանալին։ Դա երկրորդ տենդենսն է, տրենդը։ Եվ ասեմ, որ երկրորդը ինքը այսինքն մասնավոր հատվածն է, շատ անգամ նույն մարդիկ են, որոնք որ աշխատում են իշխանության, ուղղակի դա իրանց այդպես ասես կողմնակի եկամուտն է, ու հայտնի բան է դա, օրինակ ռուսական այդ խմբերը, մենք գիտենք, որ նաև գումարներ են ստացել ու դրա մասին բացահայտ ասել է ԱՄՆ-ի նախագահ Պուտինին, այն մասին, որ մենք գիտենք, որ դա ձեր հակերներն են կոտրել այդ Colonial Pipeline, այդ հայտնի հակերային գրոհը, ու իրենք բավական մեծ գումարներ են այդտեղից վաստակել, այդպես ասենք։ Դա երկրորդ տրենդ է, ու դրա շուրջ արդեն ձևավորվել է
առևտրային մոդելներ, արդեն կան արդեն ինչ որ ֆրանչայզինգներ, ասենք երբ որ դուք կարող եք գնալ, արդեն մասնագիտացում կա այնտեղ, կան մասնագիտացված խմբեր, որոնք վաճառում են տեղեկատվությունը, փնտրում ու գտնում, բայց իրենք չեն զբաղվում շրջմամբ, հա, կան խմբեր, որ զուտ ողսում են այդ այն ընկերությունները, որոնք որ հարուստ են ու կարող են վճարել, հա, հատուկ ուսումնասիրում են ինչ արժեք են, եւ կան այդպես ասենք այդ բուրգի վերևում կան կամ տակը, չգիտեմ, վերևում երևի, հա, կան մարդիկ, որոնք որ պարզապես ապահովում են այդ ծրագրային, վնասակար ծրագրային միջոցները, այսինքն այդպես Հայաստանում նման խմբեր ունեն, որոնք կարող են պաշտպանել այսպես պետական տեղեկատվական անվտանգությունը, այսինքն պետությունը որքանով է ուշադրություն դարձնում այդ խնդրին։ Գիտեք, դժվար է ինձ ասել, որովհետև ես այդքան ծանոթ չեմ պետական համակարգին պաշտպանության, ու ես գիտեմ, որ որոշ չափով պաշտպանության վրա աշխատում են, կան պետական կարոցներ, որոնք այդ ուղղությամբ զբաղվում են։ Ես այդքան շատ չեմ լսել Հայաստանում լուրջ գրողների մասին վերջերս։ Ենթադրում եմ, որ կամ ոչ թե կամ, այլ ամենայն համակարգության առաջինը այդքան չի հետաքրքրում Հայաստանը հակերային խմբեր, լուրջ հակերային խմբեր, եւ երկրորդը ենթադրում եմ, որ նույնիսկ եթե լինում են ինչ-որ արտահոսքեր կամ ինչ-որ գրողներ, դրանք չեն բացահայտվում ու մնում են թաքուն, ու դա բացառություն չի, բոլոր պետությունները աշխատում են քիչ հայտնել հանրությանը իրենց մոտ ձախողումների տեղի ունենած եւ ինչ-որ միջադեպերի մասին։ Ինչ վերաբերվում է, նույնը վերաբերվում է դեպ հանրային հատվածին, այսինքն եթե դուք ուսումնասիրեք այդ ոլորտը, դուք ցես հայտնի կդառնա, որ շատ բանկեր, շատ մեծ կորպորացիաներ աշխատում են չտարածվել այն մասին, թե իրենց մոտ ինչ-որ կոտրել են համակարգը կամ իրենք դարձել են այդ շորտման, կիբեր շորտման զոհ, դրա համար դուժող, դրա համար իրենք աշխատում են դա չբացահայտել, որպեսի չվախացնել հաճախորդներին, որպեսի դա իրենց իմիջի վրա չազդի, բայց իրականում շատ մասնագետները շատ անգամ գիտեն, թե ինչ է կատարվում։ Հայաստանում հիմնական խնդիրը, իմ կարծիքով, դա բնակչության գրագիտությունն է, կիբեր գրագիտությունը, համակարգչային, որ եւ ոչ միայն բնակչության, ավելի շուտ ոչ թե բնակչության, այլ բիզնեսի, հա, այդպես ասենք, որովհետեւ բիզնեսը չի պատկերացնում, որ կարող է թիրախ դառնալ նման գրողների։ Որոնք են կոնկրետ վտանգները կիբերշորտում, այդ իմ ransomware կոչված, այսինքն եթե դուք ձեզ ուղարկում են ինչ-որ, ձեզ ձեր աշխատողը, ինչ գիտեմ, ձեր գործընկերներին, որոնք կարող են ձեզ փոխանցել, նկատ ունեն ցանցի միջոցով, ինչ որ վնասակար ծրագիր, վնասակար ծրագիրը, որը որ ընդհանրենք ոչնչացնում է ձեր մի մասը, կամ հակերները իրենք են մտնում, հա, հեղահար կերպով ինչ որ մի տեղեկություն պատճենահանում ու ոչնչացնում, եւ ասում եմ, մենք կարող ենք վերադարձնել գումարի դիմաց, կամ պարզապես գաղտնագրում են եւ առաջարկում են բանալին վաճառել ինչ որ մի գներ ինչ որ գումարով, այդ դեպքերը, այդ վտանգները կան, ու բնականաբար, ոչ թե բնականաբար, այլ իմ կարծիքով Հայաստանում շփվելով գործարանների հետ, ընկերների, եւ ընդհանրապես ես զգում եմ, որ այդ գրագիտությունը բավարար չէ։ Գուցե վտանգը այնքան մեծ չէ եւ անհրաժեշտություն չի առաջանում որպես գրագիտություն ունենալ։ Գիտեք ինչպես, վտանգը միշտ վտանգ կա, երբ որ դուք ունեք արժեք, միշտ մարդիկ պատրաստ են այդ արժեքը ձեզանից խլել։ Այսինքն եթե դուք ունեք ինչ-որ գումար, միշտ կհայտնեմ մի մարդ, որը կուզենա այդ գումարը ձեզանից խլել։ Եվ ես չեմ զարմանա, եթե վաղ օրինակ ինչ-որ մի մեծ ընկերություն Հայաստանում դառնա այդ գրողների զոհ, եւ դա ի դեպ կարան լինեն ոչ պարտադիր, դա կարող են լինել որպես մասնավոր խմբեր, դա կարող են եւ պետական եւ կիսապետական, հա, այդ կոչված անգլերեն ասում է state based, այսինքն պետության կողմից հովանավորվող խմբերը, իրենք կարող են ձեղ այդ դեղ իրենք մեծ թիրախներ ունեն նահանգներում, մեծ թիրախներ կա Եվրոպայում, բայց գնալով այդ մարդկանց թիվը մեծանում է, ու գնալով իրենք փորձեն նոր թիրախներ գտնել, ու չի բացառվում, որ Հայաստանի ընկերությունները կհայտնվեն իրենց ուշադրության կենտրոնում։ Եթե խոսում ենք պետական համակարգի կամ մասնավոր բիզնեսի մասին, ինչ որ առումով հասկանալի է, սակայն այդ դեպքում
ինչ իմաստն են, երբ Facebook-ում են փորձում օգտատերերին, որոնց չգիտեն ովքեր են, ուղարկում են նամակներ եւ այլն, եւ ամեն անգամ մեր սիրելի գործընկեր Սամվել Մարտիրոսյանը Facebook-յան գրառումով հուշում է, որ խնդրում եմ չբացել այս կայքը կամ այս նամակը, վտանգավոր է։ Ուտեղ կա երկու այդպես ասենք կատեգորիա, ու գրողների այդպես ասենք, հա, առաջինը դա ուղղակի նոր ամփոփ հակերները փորձում են իրենց հմտությունները, դա առաջինն է։ Երկրորդը Facebook-ը բավականին լավ աղբյուր է տեղեկատվության։ Ցանկացած հակերային խումբ սկսում է կամ ցանկացած հանցագործ, հա, կիբեր հանցագործների խումբ սկսում է իր գրողը իրենց թիրախը, իրենց պոտենցիալ զոհի ուսումնասիրությամբ։ Իրանք սկսում են պարզել, ովքեր են այդ մարդիկ, որտեղ որ աշխատում է։ Facebook-ը, սոցիալական ցանցերը, դա իդեալական գործիք է թիրախավորելու համար։ Մարդիկ գրում են իրենց աշխատանքային վայրը, մարդիկ գրում են իրենց հեռախոսի համարն են թողում կոնտակտներում, հա, տեղեկատվության մասին։ Ես տեսել եմ պատգամավորներ, որոնք որ թողում են իրենց աշխատանքային էլեկտրոնային հասցե, դրա մասին հատուկ ասել ենք իրենց, կան գործարաններ, որոնք որ թողում են իրենց հեռախոսային համարները, եթե ոչ անձնական, ապա ձեռնարկության, հա, հիմնարկի, իրենք մտածում են, որ այդտեղ ինչ-որ գովազդի բան կա, գովազդում են կամ այդտեղ հասան են անում իրենց ծառայությունները ավելի լայն լսարանի, բայց իրականում դա շատ վտանգավոր է, որովհետև փորձարող հակերը շատ արագ, շատ արագ պարզում է, թե այս կամ այդ ձեռնարկության աշխատակիցները ովքեր են Facebook-ից, սոցիալական ցանցերից, շատ արագ կազմում է այն շրջանակը ու օգտվում է դրանից, որովհետև կարող է օգտվել նրանց, որ տեսնելով ընկերներին, հա, ու նկատելով, որ մարդիկ իրար հետ շփվում են Facebook-ում, կարող է իրենց անունից իրենց ուղարկել ինչ-որ նամակ, ու մտածել, ու մարդը մտածելով, որ դա իր Facebook-յան կամ իրական ընկերն է, կբացի այդ նամակը եւ կդառնա այդ ինչ-որ վնասակար ծրագրի զոհ։ Եթե կարելի է կոնկրետ խորհուրդներ, այսպես ասած օգտակար խորհուրդներ օգտատերերին հասկացած չդառնալու համար այդ հակերներին։ Ու մոտավորապես այն ինչ որ ես ասացի, երբեք պետք չի ցուցադրել Facebook-ում ձեր հեռախոսի համարը, ձեր իսկական, ու ոչ լեզական, այդպես ասենք, ձեր ընդհանրապես էլեկտրոնային փոստը, ինչի համար եք դուք դա բացում, մարդ պետք է մի քիչ օգտատերերը պետք է մի քիչ ջանքեր գործադրեն, անցնեն իրենց այդ բոլոր կարգավորումներով, եթե չեն հասկանում ինչո՞ւ մեկին խնդրեն, այդ կարգավորումը թաքցնեն իրենց հեռախոսը, եթե տալիս են, ես երբեք չեմ տալի Facebook-ին իմ հեռախոսը, թաքցնեն իրենց էլեկտրոնային հասցեն, բոլորը ես եւս չեմ տալի ինչ-որ մի հատուկ էլեկտրոնային փոստ ունեմ Facebook եւ բոլոր սոցցանցերի, որը ոչ ոք չգիտի բաց ինձանից, հա, այսինքն այդ տենց դա կոչվում է համակարգչային հիգիենա, հա, պետք է հետևել, որպեսզի դուք չդառնաք դրա զոհը։ Ովքեր դա այս տարական բաները, հա, այդպես ասած։ Ովքեր են պատասխանատու, երևի ամեն պետություն ունի պատասխանատուները տեղեկատվական անվտանգությունը ապահովելու համար, քանի որ յուրաքանչյուր օգտատեր այդպես ասած սպարտավոր չէ, եկեք ցանկալի է, բայց սպարտավոր չէ գրագետ լինել այդ առումով։ Ցանկացած պետություն ունի այդպես ասած այդպես կոչված արագ արձագանքելու կենտրոններ կիբեր հանցագործությունների կամ կիբեր գրողների, բայց դա վերաբերվում է պետական մարմիններին սովորաբար ու քրիտիկական ենթակառուցվածքներին սովորաբար, դա ինչ-որ կենտրոններ են, որոնք որ զբաղվում են քրիտիկական ենթակառուցվածքների, էներգետիկ համակարգի, հա, կապի, չգիտեմ, ջերմսման եւ այլն նմանած կենսունակություն, երկրի կենսունակության համար կարևոր ծեղնարկությունների ենթակառուցվածքների պաշտպանությանը, երկաթգծեր, օդանավակայան եւ այլն, հա, տրանսպորտային բոլոր միջոցները, եւ կա նաեւ հանցագործության դեմ պայքարող մարմին, դա սովորաբար կամ տարբեր երկրներում տարբեր օղակներ են, դա կամ ոստիկանության ներքո հատուկ կիբեր ոստիկանության կամ համակարգչային ոստիկանություն, համակարգչային հանցագործությունների դեմ ոստիկանության
ստորաբաժանում է կամ ազգային անվտանգության, կամ ներքին անվտանգության որոշ երկրներում դա բաժանված է, այդտեղ ատակին, ներքին ոստիկանություն։ Այսինքն հատուկ ստորաբաժան, որը զբաղվում է զուտ մարդկանց ընկերությունների, այսինքն մասնավոր, այդպես ասենք, հատվածի պաշտպանության, այսինքն եթե դուք դարել եք կիբեր անվտանգության զոհ, դուք կարող եք դիմում գրել։ Չնայած դա բոլոր երկրներում այսօր խնդիր է, ես օրինակ թե Հայաստանում ժամանակին երբ որ աշխատել եմ, նկատել եմ, որ սովորաբար դիմումը ուղարկում են, ու առաջարկում եմ կամ չգիտեմ խորհուրդ են տալի դիվել տեղական ոստիկանության ստորաբաժանում, որը որ շատ երկար գնում է մինչև այդ ստորաբաժանումը, նույնը Կանադայում այդ դեպ ասեմ, դեպ այդտեղ եմ հանդիպել նման դեպքեր, ու դա երևի բոլոր պետությունների թերությունն է, որ պետությունը չի կարողանում, այդպես ասենք, չի կարողանում ապահովել կամ ժամանակին համահունչ համակարգ ձևավորել կիբեր հանցագործություններից բնակչություն և ընկերությունները պաշտպանելու։ Անձնական տվյալները որքան էլ մենք փորձենք թաքցնել, որևէ կերպ չի ստացվում, քանի որ մենք օգտվում ենք հեռախոսներից, օգտվում ենք համակարգիչներից և ցանկացած սոցիալական հարթակներում էլ պես անդամակցելու համար քեզնից անձնական տվյալներ են ուզում, կուզեի նաև այդ հեռախոսների խնդրին անդրադառնանք, շատ պաշտոնյաներ, երբ այդպես անձնական զրույց են ունենում, հեռախոսը դնում են մի սենյակում և մեր զրույցը տեղափոխում են հաջորդ սենյակ, քանի որ պես մտավախություն ունեն, որ իրենց խոսակցությունը հեռախոսի միջոցով հնարավոր է հասանելի դառնալ, դա ինչ կարգի վտանգ է և արդյոք այդպես հարևան սենյակ գնալով դուք ապահովագրում եք ձեր խոսքի անվտանգությունը։ Ես վերջերս կարդացի մի իսրայելական ընկերության մասին, որը որ մասնագիտացված է տարբեր տեսակի գաղտնալսումների վրա, որում վաճառում է իր տեխնոլոգիաները ոչ միայն պետություններին, այլ նաև մասնավոր ընկերություններին, հա։ Պատկերացրեք, որ իրենք ունեն հիմա տեխնոլոգիաներ, որը որ կարողանում է ձայնագրել մեր խոսակցությունը այստեղ, երբ որ մենք զրուցում ենք։ Օրինակ, այս լամպայի միջոցով, որտեվ օդը տատանում է ապակին կամ տեղ չգիտեմ թե ապակի չէ, պլաստիկը, և դրա միջոցով իրանք դիտելով դա կարող են ձայնագրել, կարող են պարզել ինչ եք դուք տպում համակարգչի վրա, այդ քուլերի, հա, այդ օդափոխիչ է երևի, հա, կոչվում, ձայնի միջոցով, այսինքն իրանք լսելով ինչպես է փոփոխվում ձայնը կամ ինչպես է տատանվում բանի այդ էկրանի լույսը, իրենք կարողանում են հասկանալ դա, այսինքն այդքան տեխնոլոգիաներ կան, ասել որ դա անվտանգ է, սուտ կլինի, որովհետև այսօր համակարգչային տեխնոլոգիաները այդքան են զարգացել, այդքան են բարդացել, որ ոչ միայն հեռախոս, նույնիսկ սմարթ ժամացույցի միջոցով կարող է դա արվել, մենք կարող է դա չմանանք, այսինքն ասել որ ոչ ես չեմ լսել նման բան, կլինի սխալ։ Ի վերջո նաև առաջին դեմքերի զրույցներ են հրապարակվել, Մերկելի զրույցը և շատ մարդկանց, այսինքն գաղտնալսումներից որևէ մեկը ապահովագրված չի, անգամ պետական այդ… Ոչ ոք գաղտնալսումից ապահովագրված չի, խնդիրը թե որքանով կարևոր է ձեր խոսակցությունը, մեր խոսակցությունը դժվար թե այդքան կարևոր լինի, որպեսզի մարդիկ հազարավոր դոլարներ ծախսեն մեզ, չգիտեմ, հետևելու համար կամ հատուկ ծրագիր իմ կամ ձեր հեռախոս հասցնելու ինչ-որ ձևով, հա, կամ չգիտեմ իմ ժամացույցի մեջ ինչ-որ բան տեղադրելով կամ ձեր սենյակում ինչ-որ ձեր կամ ապակու տատանումները, ասենք մենք այդպեսի արժեք չունենք ձեր հետ ցավոք սրտի կամ գուցե բարեբախտաբար, և բայց համոզված եմ, որ առաջի դեմքերի խոսակցությունները նման կարևորություն ունեն։
զարմանալի չէ, որ այսինքն չլսվող բան չկա։ Հարցը գումարի մասին է, թե ինչքան պատրաստ են հատուկ ծառայությունները կամ հետախուզական ինչ-որ մասնավոր ծառայությունները, որքան են պատրաստ ծախսել ձեզ կամ ձեր ղեկավար, երկրի ղեկավարին լսելու համար։ Հետաքրքիր է, որ 20-րդ դարի սկզբին անգամ անտիուտոպիաները երբ գրվում էին Զամյատինի, Մենք, Օրուել, հետո եւ այլն, այսինքն այդտեղ շատ հստակ կար, որ յուրաքանչյուրս, այսպես համարակալված են, յուրաքանչյուրս ամեն գործողությունը պետությունը վրա հսկում է։ Հիմա հասնենք այդ իրականությանը, կարծես այլ ինչքանով ենք մենք հասանելի դառնալու հնարավորություն ունենք պետության համար։ Ըստ էության ամբողջովին բաց կանգնած ենք։ Մենք ապրում ենք թափանցիկ աշխարհում, մենք դա պետք է հասկանանք։ Մենք պետք է մոռանանք գաղտնիությունը ընդհանրապես, ու մենք պետք է հասկանանք, որ յուրաքանչյուր մեր ասածը կարող է օգտագործվել կամ մեր իվանաս մեկ կամ պարզապես առանց որևէ օգուտի մեր համար։ Այսինքն մենք դա պետք է հասկանանք։ Այսինքն երբ որ մարդը փոխում է իր վարկը, իրական, եթե դուք տեսնում եք, այսօր մեր վարկը փոխվում է, եթե մարդիկ ավելի քիչ են կիսվում ինչ-որ, այդպես ասենք, գաղտնիկներով, մարդիկ ավելի զգուշ են, մարդիկ եւ այլն, չնայած մյուս կողմից էլ այս նոր սերունդը, որ ես տեսնում եմ, իրենք ընդհանրապես խնդիր չունեն, կարծեմ իրենք սովոր են այդ աշխարհում ապրել, ու ես մեկ-մեկ զարմանում եմ իրենք ինչքան բաց են։ Բայց հարցում ես, ասես, բայց ինչ ես դա դրել, օրինակ ցանցում, բայց ինչ կա այդտեղ գաղտնի բան։ Հիշում եք խորհրդային շրջանի եւ մեր մանկության երբ հերախոսով խոսում էին մեծնողներ, ասում էին հերախոսային զրույց չի։ Հիմա մարդիկ գիտեն, գիտեք, առաջ, այո, մենք մարդիկ ենթադրում էին, որ հեռախոսային զրույց չէ եւ իրենք կարող են ոչ հեռախոսով, հա, այսինքն արդեն կարող են զրուցել ցանկացած բանի համար։ Այսօր չկա այդպիսի բան։ Որտեղ դուք չգիտեք որտեղ է թաքցված հերթական ծուղակը, լսող սարքը եւ այլն։ Հետեւաբար ես մի հատ ծանոթ Մոսկվայում, որը որոշ պաշտոններ է զբաղեցնում ռուսական միդում, ու մի օր նա մի քանի մի 10 տարի առաջ դեր ասում, ինքը ասաց, որ գիտես, ասում, առաջ ասում, խորհրդային ժամանակ մենք գիտենք ինչ անենք, էլի, ասենք ընդ խոս ոչ ոք հերոսով դա չէր պատմում, լյուրջ բաների մասին չէր խոսում, նույնիսկ ռեստորաններում չէին խոսում, որովհետեւ գիտենք կարող է թաքցված լինի։ Միայն տեղը, որ մենք ասում ենք, խոսում ենք բաց ու առանց վախենալու, դա բաղնիկն էր։ Ասում եմ, դրա համար բոլոր ռուսական գործարքները բաղնիկում էին անում եւ բանակցություններ, բայց ասում եմ, այսօր դա էլ չեն կարող անել, ասում եմ, չգիտես, ասում եմ, ինչա այդտեղ ծածված փաստորեն, իսկ բաղնիկում այսօր դու չես կարող պատմած։ Իսկ հետախուզական արբանյակները, որոնք պատտվում են այդպես մոլորակի շուրջից եւ ճիշտ են ձևակերպում, դրանց նշանակությունը, այսինքն որն է, թե կարելի այդպես մաչելի բացատրել։ Դրանց նշանակությունը հենց հետախուզությունն է, տարբեր տեսակի, այսինքն ի՞նչ մակարդակի հասանելիություն։ Ես դրա մասնագիտը չեմ, բավականին բաց էր, որովհետև լսվում են բավականին մեծ քանակով տեղեկություններ, մալուխներ, բջջային կայաններ եւ այլն եւ այլն, այսինքն այդտեղ ահրելի քանակությամբ տեղեկատվություն է։ Այսօր այդքան դժվար չի հավաքել տեղեկատվությունը, ինչքան դժվար է այն մշակել։ Դամաշ հազվադեպ երկրներ կարող են այդ քանակի տեղեկատվությունը առաջին հավաքագրել, հետո մշակել։ Մշակել ինչ է նշանակում։ Մշակելը նշանակում է գտնել այդ հոսքերի մեջ այն, ինչ որ ձեզ պետք է։ Դու կարող ես հավաքել ահրելի քանակությամբ տեղեկատվություն ու չիմանաք ինչ անել դրա հետ։ Բայց պետք է մեկ ինչ որ զտի դա, գտնի այն, ինչ որ ինձ պետք է, այդ մշակելը ավելի բարդ խնդիր է շատ անգամ, քան հավաքագրելը, ու հսկայական հզորություններ են, տեխնիկական հզորություններ են օգտագործվում, հսկայական գումարներ են ծախսվում այդ ամենի չմշակելու վրա։ Մենք անցանք պատերազմի միջով եւ տեղեկատվական անվտանգության մասնագետները եւ ամենօրյա ռեժիմով, ամեն ժամյա ռեժիմով զգուշացնում էին, որ պետք է գրագետ լինել նաեւ այդ առումով, տեղեկատվություն համացանցում դնելու առումով։ Ձեր գնահատականը, ինչպես մենք անցանք այդ 44 օրյա փորձությունը նաեւ այդ առումով, եւ ինչ, չասեմ, դասեր քաղեցինք, եւ
Ինչ փորձառություն կուտակեցինք հաջորդ անգամ Աստվածի Երկեմի Արծե նման իրավիճակում ավելի գրագետ վարվելու համար։ Հաջորդ անգամ չկա, դա մշտական ընթացող գործընթաց է, այսինքն պատերազմին սկսում են պատերազմել հենց պատերազմի ավարտից հետո հաջորդ պատերազմին, հա, այդ դա այսպես ասենք աքսիոմատիկ բանաձև է, որը ոչ գիտեն մասնագետները։ Ես չգիտեմ որքանով մենք անցանք եւ որքանով հաջողակ, որտեղ դա կարող են ասել միայն մասնագետները, որ հետևում էին այդ գրողներին, այն որ գրագիտությունը անվտանգության Հայաստանում շատ ցածր է ու խոսքը ոչ միայն հասարակ քաղաքացիների մասին է, խոսքը առաջի հերթին այդպես է պատասխանատու քաղաքացիների մասին, ես բացատրեմ ինչ չնա դա, ես նկատի ունեմ այն մարդիկ, որոնք որ ինչ որ բիզնեսի տեր են, ինչ որ մարդկանց համար պատասխանատու են, գործատու են եւ այլն եւ այլն։ Այդ օղակը բավականին ցածր գրագիտություն ունի համակարգչային։ Ինք ընդհանուր գիտեն, որ չի կարելի տենց բաներ անել, չի կարելի բոլորը լսում են եւ այլն, բայց իրենց աշխատանքային վայրում, եթե դուք տեսնեք ինչպես է կազմակերպված անվտանգություն, դուք տեսնեք, որ բավականին ցածր մակարդակի վրա է։ Պետական պաշտոնյաների մասին չի ասացեք։ Պետական պաշտոնյաների մասին, գիտեք, ընդհանուր ես այդքան շատ չեմ կարող ասել, որովհետեւ դրա համար դուք պետք է ուսումնասիրություններ կատարեք, հասկանաք, թե կոպիտես աուդիտ անցկացնեք։ Նկատել եմ նրանց գրառումները պատերազմի ժամանակ, օրինակ հիմա այնպիսի լուր կասեմ, որ սիրտս թրթրում է եւ այն, այսինքն այդ որակի գրառումները պետական պաշտոնյայի։ Ընդհանրապես մեր պաշտոնյաները այդպես ենք զուտ չեն պահում իրենց ցանցում, շատ անգամ նույնիսկ ծիծաղալու բաներ են գրում, շատ անլուրջ գրախումներ են կատարում, չգիտեմ դա, չգիտեմ ինչի այդպես, երևի ընդհանուր քաղաքական մշակույթից է, երևի ենթադրում։ Եվ այսպես ամփոփելով մեր զրույցը տեխնոլոգիական այսպիսի հնարավորությունների դեպքում, ինչպեսին 21-րդ դարում է, միակ անվտանգ տարածությունը անգամ բաղնիքը չէ, երևի մեր միտքն է, թե դա ևս այսպես կոնտրոլի տակ է։ Դեռ ոչ, բայց ինձ թվում է արդեն այդ ուղղությամբ աշխատանքներ վարվում են։ Դա ինչպես եք պատկերացնում, այդպես չիպավորում։ Այսօր չիպավորում մասն է խոսքը, այսօր մենք մեր անվտանգությունը տեղեկատվական, դա լուրջ եմ խոսում չիպավորման մասին, մենք այդ ազատությունները, թվային ազատությունները կոչվածը, հա, մեր գաղտնիությունը, մեր տվյալները, մեր այդ ամեն ինչը, որը որ մերն է, privacy լավ բառ կա անգլերենում, հայերեն ցավոք ռուսերեն չկա այդ բառը, գաղտնիությունը դա privacy-ն չի, privacy-ն դա մասնավոր կյանքի գաղտնիությունը, այդպես երկար անձնական կյանքի գաղտնիությունը, անգլիացիները շատ լավ բառն են privacy։ Այդ privacy-ն մենք ինքներս ենք հանձնում, կամավոր։ Մենք կամավոր ենք գրանցում Facebook-ում, որ շոգ մեզ չի ստիպում սոցցանցում, մենք կամավոր դնում ենք մեր նկարները, մենք կամավոր գրանցում ենք տարբեր, չգիտեմ, կայքերում եւ այլն, թողում մեր մատնահետքերը, թվային այդպես կասած, եւ վաղը եթե դες ինչ-որ մի product, այդպես ասենք, հա, արտադրանք, տեխնիկական միջոց առաջարկ են, որը կհեշտացնի ձեր կյանքը, օրինակ չիպը, հա, ենթադրենք, այն ինչ որ ասում է Elon Musk, օրինակ, Elon Musk ասում է, որ այսօր դժվարությունը ոչ թե տեխնոլոգիան է, ոչ թե արագությունը սարքերի եւ ցանցի, այլ արագությունը մուտքի, այսինքն ձեր ու սարքի միջև կոնտակտը չէ, այլ հաղորդակցության արագությունը, դուք տպում եք ձեր մատերով կամ խոսում եք բաղերը, որը շատ ավելի դանդաղ է, քան ստե աշխատում է մեքենան։ Ասում եմ, եթե դուք ունենաք, այդպես ասած, չիպավորված լինեք եւ ձեր միտքը միանգամից փոխանցվի սարք, դուք կապված կլինեք սարքի եւ դուք արագ կգործի, ու մարդիկ, ես համոզված եմ, դրա համար դեր կվճարեն այդ չիպը ստանալու համար, ոչ թե, որովհետև դուք դառնաք սուպեր մարդ, հա, դուք միանգամից կհավաքեք բոլոր Վիկիպեդիայի այդ գիտելիքները ու դուք գերազանց կարողանաք պատասխանել ցանկացած հարցի եւ այլն, շատ մարդիկ այդ առավելությունը կուզենան ունենալ։ Ու տեսեք, որ մարդիկ իրենք կամավոր, նույնիսկ ավելավճարով կգնան չիպավորման։ Բայց շատ դեպքերում ասենք չիպավորումը կնեք, լինելու է վճարովի, մի մտածեք, այդքան ոչ ոք չի ստիպելու։ Ինչպես Facebook-ում են գրանցվում, այդպես կամավոր։ Այո, կամավոր եւ վճարովի, դա գումար արժանանալու երկեմ։
Մի քիչ այդպես ֆանտազիաներ։ Պարզապես մենք այլ ընտրանք չունենք, քանի որ երկրից երկիր տեղափոխվելու համար այդ բոլոր մատնահետքերը, ինչպես աչքի լուսանկարները եւ այլն, այսինքն մենք ընտրություն չունենք խուսափելու դրանից։ Մենք ընտրություն ունենք, բայց բավականին դժվար է այդ ընտրությունը բարդացնում է մեր կյանքը։ Դու տեսեք, ո՞րն է չճամփորդելու այլ ընտրանքը։ Օրինակ, ճամփորդելու մասին չի խոսքը։ Ընդհանրապես դուք պետք է մեկնեք ինչ-որ տեղ ու ձեզ պետք է հասարակ օրինակ, հա, COVID-ի օրինակը, դուք երկու տարբերակ ունեք՝ անթատ տեստավորվել կամ երկու անգամ պատվաստվել ու պրծնել դրանից։ Մարդ շատ մարդ պատվաստվում է ու պրծնում է դրանից։ Խոսքը նաև մատնահետքերի։ Եվ մատնահետքերի։ Դա պատվաստվելը դա ես վատնան չեմ համարում, այսինքն պատվաստվել ես, չեմ ասում, որ դա խնդիր է լուծում ու փորձ ցույց տվեց իմ անձնական որ խնդիր չի լուծում, բայց դա ինչ որ պաշտպանության ինչ որ աստիճան, ես չեմ հավատում որ այդտեղ չի բավարարում, ես չեմ հավատում որ այդտեղ մարդկանց հատուկ են դա անում որ որպեսի մարդկությունը վերանա, բայց դե բոլոր չափով դա ինչ որ, բայց մարդիկ կան որ դա ֆիզիկապես վախենում են դրանից ու իրանք ստիպված գնում են այդ անհարմարության վրա, ու իրանք շատ անգամ ընտրում են այդ վախը հաղթահարելու կամ շարունակելով այդ անհարմարությունը ապրելու միջև, ասինքն իրենք շատեր ասում են, չէ, ես ամեն անգամ տեստավորվելու եմ գնալ աշխատանքից առաջ կամ չգիտեմ երկրից դուրս գալիս, բայց չեմ, վախը, ֆիզիկական վախը դժվար է դա հաղթահարել։ Այսինքն այդպես միակ առեղծվածային պահը երբի մարդու կյանքում մնում է ծնունդ, այդպես ակամա ծնունդը եւ մահը, որը էլի, հա, հնարավոր է դա էլ անցնի վերահսկողության տակ, ինչ եք կարծում այս տեմպերով, թե հուսով եմ չէ։ Հուսում եմ, որ չէ, բայց գիտեք, կրկին, որն է նպատակը։ Տեխնոլոգիաները շատ անգամ սկսում են կառավարել իրենք արդեն, երբ որ ջինին բաց ես թողում բանից, ամանից, հա, էլ ի՞նչ արդեն, կուժից, հա, արդեն ինքը ջինին չեք կառավարում, այլ տեխնոլոգիաները այդպիսի բան են։ Երբ որ դուք բաց եք թողում տեխնոլոգիան, դուք սկսում եք արդեն դառնալ իրա գերին։ Հա, երբ որ պարզվում է, որ մատնահետքերի ու ինչ-որ կենսաչապական այլ միջոցներով կարելի է հեշտացնել ձեր ճանապարհությունը, հա, դուք կնախընտրեք այն։ Շատ մարդ ասում է, ես գալիս եմ այգապորտ, բանոթանավակայան, նայում եմ խցիկի մեջ, ինձ ճանաչում է այդ face recognition, հա, համակարգը, և անցնում եմ, ես էլ ստիպված չեմ սպասում, մինչև այդտեղ այդ սահմանապահ առաջությունները թերթեն նայեն իմ, ինձ հարմար է դա, ես դա նախընտրում եմ, ու հետո դա արդեն դառնում է կանոն, արդեն հասկանում եմ, ահա, մենք արդեն կարող ենք սահմանապաններին կրճատել, կտնտեսենք այստեղ գումար եւ այլն, եւ ինչ-որ այդպես բաներ, տարածք եւ այլն, ու մարդիկ արդեն նախընտրում են, ու այն մարդը, որ չի ուզում դա, ինքը չի կարող դա արդեն շրջանցել, իրան միակ տարբերակը ընդհանրապես երկրից դուրս չգալն է, օրինակ, կամ ապրել որևէ գյուղում, ինչպես մեր տատիկները, պապիկներն էին, ոչ տարաճանաչ եւ զբաղվել կյանքով։ Ու կարելի լիներ տարաճանաչ, բայց չօգտվել ընդհանրապես Facebook-ից։ Զբաղվել։ Չնայած դա շատ դժվար է։ Լինել տարաճանաչ եւ չօգտվել անհնար է, պետք է չլիներ տարաճանաչ։ Հա, դա շատ դժվար կյանքի տարբերակ դուք նկարագրեցիք, ես չեմ պատկերացնում, որ ոնց կարելի է գյուղում ապրել ու առանց սմարթֆոնի գոյատևել։ Պետք է չգնեմ։ Չերի փողը տակ դեր։ Լուսի փող հարկեր պետք է վճարել։ Եթե դուք դիտել եք շատ լավ կա բան, սերիալներ չեմ ցերին, բայց կա շատ լավ, ինքը սերիալը լավ չէ, բայց շատ լավ այդ սերիալներից մեկը կոչվում է Deep Dive, կարծես Nose Dive կոչվում է, ռուսերեն դա կոչվում է գլուբոկա պիկետ, ինչ որ այդպեսի մի բան չեմ հիշում թարգմանությունը, դա նրա մասին է, թե ինչպես է սոցիալական ցանցերը սկսում կառավարել ձեզ, այսինքն այդտեղ հիմնական հերոսը, հերոսուին, նա գտնում է մի իրավիճակի մեջ, երբ որ իջնում է իր սոցիալ, այդպես կոչված սոցիալական ռեյտինգը, վարկանիշը, դա այն ինչ որ այսօր Չինաստանում արդեն կիրառվում է,
մարդիկ ունեն սոցիալական ռեյտինգ։ Եթե դու ունեք բարձր վարկանիշ, դու կարող եք գնալ արտասահման, օգտվել ինչ-որ, չգիտեմ, վարկային գծերից եւ այլն։ Եթե ձեր վարկանիշը ցածր է, դուք չեք կարող ունել գնալ արտասահման, այսինքն պետությունը այ վարկանիշի միջոցով, ու հասարակությունը կարելի ասել, բայց արդեն մենք չենք հասկանում որն է հասարակությունը, ոչ պետությունը, որն է այդ համակարգը, որը որ պետության եւ հասարակության եւ այդ տեխնոլոգիաների ինչ-որ համադրված ինչ-որ մի բան է, հա։ Այդ համակարգը ստիպում է ձեզ որոշակի վարկագիծ հետևել, որոշակի վարկագծի, այսինքն ժպտալ մարդկանց, չգիտեմ, այս բանը անել, այս բանը չանել, չբարկանալ եւ այլն եւ այլն։ Այդ ժամանակ ձեր վարկանիշը շատ բարձր է եւ դուք կարող եք օգտվել այսօր լրացուցիչ բարիկներից։ Այսօր, բայց դա այդպես իդեալական տարբերակում, իրականում ինչի է դա վերածվում, դա դիտելով կնայեք, կտեսնեք։ Ես ասեմ, որ շատ երկրներում արդեն պրակտիկորեն շատ ընկերություններ, բազմաթիվ ընկերություններ այդ վարկանիշի գաղափարը արդեն սկսում են մշակել ու կիրառել։ Օրինակ, դուք կարող եք նահանգներում, Կանադայում, որոշ եվրոպական երկրներում համաձայնություն տալով, օրինակ, ձեր smartwatch-ի, հա, խելոք ժամացույցի, smartwatch-ի տվյալները իրենց հաղորդելու միջոցով, ինչ որ տեղ տեղադրում է, ինչ որ ծրագիր, դուք ստանում եք զերջ, օրինակ, բժշկական ապահովագրության։ Կան ապահովական ընկերություն, տեսնում եք դուք սպորտը զբաղվում եք, չեք զբաղվում, ինչպես է ձեր սիրտը աշխատում, ինչպես եք դուք շնչում եւ այլն եւ այլն, ըստ դրա ինքը հասկանում է, թե որքան ռիսկային եք դուք ապահովության, կամ նույն բանը տալիս են ավտոապահովագրության դեպքում, ձեզ տալիս են ինչ-որ սա GPS-ով, հա, ապահովագրող ընկերությունը տեսնում ինչպես եք դուք երթևեկում, արագ, ոչ արագ, ինչպես եք արաքելակում, որտեղ եք շում եւ այլն եւ այլն, ըստ դրա կարող է հետագայում շտկել ձեր վճարները ապահովագրական։ Այսինքն կարող ենք ասել, որ գնում է այդպես ապամարտացում, այսինքն մարդը հոգեվոր արարածից վերածվում է տեխնոլոգիական արարածի, թե շատ իհարկե այդպես փիլիսոփայական չէ, ես կասեի, որ մարդկությունը, մարդիկ եւ տեխնոլոգիաները գնալով մոտիկանում են ու միաձուլվում բարերի սխալ է, բայց ինչ որ միավորվում նույնականանում, չէ, նույնականում չէ, արդեն այդպես ինչ որ միտեղ դուք սկսում եք լինել այդ տեխնոլոգիական աշխարհի մասը, իսկ այդ տեխնոլոգիական տեխնոլոգիաները դառնում են մարդկության, դառնում են արդեն ներթափանցում են մարդկության մեջ, այսինքն դուք չեք նկատում, ինչպես եք դուք կախված արդեն տեխնոլոգիաներից, դուք չեք պատկերացնում ու արդեն դուք դառնում եք այդ ցանցի, հա, ցանցային համակարգի մաս, ու ոչ, եթե ոչ մաս, ապա դու կապված եք դրա հետ։ Զարգացումն է, գիտեք, երևի եթե 10-ը որ տարում ասեմ, 2, 3, 4 տարում այդտեղ ասպետներին կամ ձիավորներին ասեին, որ դուք ձի չեք ունենալու ու քայլելու եք, ու չգիտեմ, այդտեղ ապրելու եք այս խցիկներում, ուրեմն իրանք ասեն, ասի սխայտաղակ ապակայում է սպասում, դա զարգացում է։ Զարգացում, մեզ կարող է դա այսօր շատ վախենալու թվալ, բայց դա ինձ համար էլ է երևի վախենալու այդ ամեն ինչ, երբ որ ժամանակի հեռավորությունից ես դիտի։ Պարոն Սանդուղչյան, շատ շնորհակալ եմ հետաքրքիր, ամեն դեպքում ես այդպես է թվում, հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի ուղդիրներ, հիշեցնեմ, որ հանրային լրագրության ակումբի արժեքավոր զրույցը այսօր իրավաբան տեղեկատվական անվտանգության մասնագետ Դավիթ Սանդուղչյանի հետ էր, և ամենասարսափելին չիպավորումից վախեցողների համար պարոն Սանդուղչյանը հաստատեց, որ դա մոտ ապագայում հնարավոր հեռանկար է։ Շնորհակալություն։ Ու վճարովի։ Շնորհակալություն։ Հաջողություն։